Լորու Մարսպետ Արթուրն Ալբանդյանը հերթական արտագնա խորհրդակցությունն է անցկացնում Թումանյանի տարածաշրջանի համայնքների ղեկավարների հետ, քննարկելու արկախնդիրները, առաջիկա անելիքները։ Հարկերի հավաքագրման մասին խոսելով, Մարսպետը հիշեցնում է, ներդրումային ծրագրեր չեն իրականացվի այն համայնքներում, որտեղ սեփական եկամուտներ չեն ապահովում։ Մեզ համար նույնիսկ 95-94% անընդունելի է։ Մենք պարտավոր ենք ուղղակի մեր առջև դրված խնդիրները 100%-ով կատարել։ Մարսպետանի ֆինանսական վարչության պետ Սևակ Պապյանը ըստ համայնքների ներկայացրեց հավաքագրումների ցուցանիշները, առանձին քննարկվեց նաև այն համայնքների թեման, որտեղ նախորդ տարվա համեմատ 2017-ի բյուջեն նվազել է։ Մարսպետ Նալբանդյանը սա անընդունելի է համարում։ Բյուջեները նվազել են Ալավերդի, Աղթալա և ևս 4 համայնքներում։ Ռեկլամի հետ կապված գովազդ և վահանակները որ տեղադրում են, նախկինում օրաժը տեղադրել էր, հետո հանգեցած տարի։ Հաջորդիվ քննարկվեցին համայնքների զարգացման հնգամյա ծրագրերի հաստատման հետ կապված հարցեր։ Շատ կարևոր է մեզ համար, թե մենք ինչ հնգամյա ծրագիր ենք կազմում մեր համայնքների համար։ Ես չէ, որ պիտի ասեմ, դուք ինձանից շատ լավ գիտակցում եք, թե այս հնգամյա զարգացման ծրագրի փաթեթը ինչ կարևոր փաթեթ է մեր համայնքի համար։ Համայնքը պիտի առաջնորդվի հենց ձեր կազմած ծրագրերով։ Խոսելով առաջիկա խորհրդարանական ընտրությունների անցկացման համայնքների ղեկավարների լիազորությունների մասին, Արթուր Նալբանդյանը նշեց, որ ընտրական գործընթացները չպետք է ազդեն ինչպես հարկերի հավաքագրման, այնպես էլ տեղական ինքնակառավարման մյուս գործառույթների վրա։ Լոռու մարզի 220 ընտրատեղամասերից 140-ում այս տարի կտեղադրվեն տեսախցիկներ։ Համայնքի ղեկավարը պարտավոր է նորմալ պայմաններ ստեղծել ընտրությունների անցկացման համար։ Ես գիտեմ, որ շատ դեպքերում գյուղապետարանները գյուղեր ունեն, որ հարմարավետ պայմաններ չունեն։ Ոչ նորմալ պայմաններում մենք ընտրություն չենք անցկացնելու։ Հաշվի առնելով, որ բոլոր քաղաքական ուժերը լինելու են, հանձնաժողովներով, վստահված անձանցով, դիտորդներով, լրատվություն, այսինքն մենք պետք է նորմալ պայմանները ստեղծենք, ոստիկանություն, որ ընտրությունները պաշտպան մակարդակով անցնեն։ Համայնքների ղեկավարների հետ քննարկվեց նաև Գառնան գյուղատնտեսական աշխատանքներին վերաբերող հարցեր։ Մաչելի գներով պարարտանյութ վառելիք ու սերմացու ստանալու համար կարող են դիմել այն համայնքների ղեկավարներն, ովքեր նախորդ ծրագրերից օգտվել ու կարողացել են վճարել դրա դիմաց։ Շարունակելով գյուղատնտեսական թեման, Մարսպետը համայնքների ղեկավարներին ներկայացրեց Շահումյանի պահածոների գործարանի տնօրենին, ով համագործակցության առաջարկով էր եկել, իսկ Մարսպետը նշեց, որ համայնքների զարգացման համար առաջիկայում էլ ներգրավելու և աջակցելու են գործարարներին։ Համենայն դեպս մենք պետք է հստակ պատկերացում ունենանք, որ մենք պատասխանատվություն ենք կրում մեր համայնքի տնտեսության զարգացման համար։ Եթե նման տարբերակներ կան ու դուք ակտիվություն դրսևորեք, համայնքը դրանից չհայելու։ Ակտիվ մեր տնտեսվարողների հետ աշխատեք, մենք նաև լրացուցիչ ձեզ հնարավորություններ ենք տալու, բայց ձեր ակտիվությունից է կախված։ Տարբեր տնտեսվարողներ ձեզ հետ կապելու են։ Գումարայինը, ասեմ ձեզ, ուրիշ գործարարների նման երկար օրեր, ամիսներ չի քաշելու, նույն օրը ամենավատագույն դեպքում հաջորդ օրը ֆինանսապես լրիվ ապահովում ես, եթե եկան մարզերը, գյուղերը, տեղում բերես գյուղացին, հանձնես, իր գումարը ստանում է իր հաջողությունը։ Արտագնա խորհրդակցության ընթացքում համայնքների ղեկավարները նաև մի շարք խնդիրներ բարձրացրին։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։